Իջավ հանգիստ, նոր բարձացանք, ձեռքը տվեցին, բոլորս մի կողմ ենք դուրս գալիս։ Ռաֆը, ես կսպասեմ, հանգիստ գնաս հիմա այնտեղ։ Կրթօջախը հիմնադրվել է 1924 թվականին։ Ես չգիտեմ, քանի ուսումնական հաստատություն կա, որոնք հիմնադրվել են այդքան վաղուց։ Միակ կրթօջախն է պրոֆեսիոնալ, որը կա եւ որը ունի պատմություն, ու փաստորեն, եթե չլիներ այս կրթօջախը, մենք պրոֆեսիոնալ կադրեր պարողների չէինք ունենա Հայաստանում։ Առ այսօր մեր շրջանավարտներն են պարում եւ օպերային թատրոնում եւ բոլոր համույթներում պետական։ Քոլեջի շնորհիվ է, որ մենք ունենք մեր հայկական բալետային խումբը, ոչ թե հրավիրալ։ Այն քչերից եմ, որը 70 տարի արդեն գիտեմ ուսումնարանը։ Ինքս ոտք եմ դրել 7 տարեկանից այստեղ, դե պատկերացրեք, այստեղ մեծացել եմ, ինքս այստեղ եւ գեղարվեստական ղեկավար եմ աշխատել եւ կարճ ժամանակ տնորեն դասավանդել եմ տարբեր առարկաներ եւ հիմա ուրախանում եմ շատ, որ մեր ուսումնարանը այդպեսի փառապանց օրեր է ապրել, տարիներ է ապրել։ Մեր շրջանավարտները փայլուն ելույթներ են ունեցել այս պատերից, այնպեսի տղաներ աղջիկներ են դուրս եկել, որը համաշխարհային մակարդակի պարողներ են եղել։ Մեր դասարանը 36 հոգի էր, այդ 36 հոգու մեջ մտնում էր Վիլեն Գալստյան և Նորայր Մեհրաբյանը, մենք երեքս եղել ենք այդ 36 հոգու մեջ։ Բոլորս էլ դարձանք մենապարողներ, լավագույն պարողներ օպերային թատրոնում, հասավ թոշակից տարին, ընդունվեցի պարարվեստի ուսումնարան, դա 85 թիվն էր, արել եմ ներկայացումներ, Ժիզել ներկայացում եմ պատրաստել երկու անգամ, կոնկուրսների եմ տարել երեխաներ, այսինքն շատ մեծ նվիրվածություն եմ ունեցել պարարվեստի ուսումնարանին։ Այս դպրոցի պատմության մեջ շատ մեծ դեր են խաղացել այնպիսի գեղարվեստական ղեկավարներ, ինչպիսի Մաքսիմ Մարտիրոսյանն է, չափազանց մեծ, որովհետև ինքն էր այն գեղարվեստական ղեկավարը, որի օրոք դուրս եկավ համամիութենական ասպարես ուսումնարան այն ժամանակ, բեմադրություններ է արել, դասավանդել է, առ այսօր Նորայր Մեհրաբյանն է մեզ մոտ աշխատում, որը կրկին երկար տարիներ գեղարվեստական ղեկավար է եղել և շատ մեծ դեր է խաղացել, հիմա էլ Հովհաննես Ստիվանյանն է արդեն մոտ 20 տարի, ես միշտ ասել եմ, որ գեղարվեստական ղեկավարից երևի ավելի շատ բան է կախված, քան տնորենից։ Երբ որ դու իր պարում ինքդ, դու իր քեզ համար պատասխանատու, ինչպես, իսկ էլի հուզվում էր, էլի դուրս էր գալի, բայց բեմը ինչ-որ ուրիշ ձև էր, իսկ հիմա ավելի ոնց որ մեծ պատասխանատվություն կա, որտեղ անընդհատ նայում ես, ես բանը ստացվեց, չստացվեց, հուզվում ես, ներվայնանում ես, դու չես անողը։ Thank you.
Քանի որ Հայաստանում սա միակ քոլեջն է, ուրեմն մենք իրեն սովորեցնում ենք ամեն ինչ. Քայլելուց, խոսելուց, շարժվելուց, պատասխանելուց, բարելուց, բարևելուց ամեն ինչ ենք տալիս։ Հիմնական մեր գեր նպատակը, որ իրանք կարողանան լինեն միասնական, մի գաղափարի շուրջ, մեր սիրել առաջնահերթ մեր ժողովրդականը, մեր ազգայինը և ընտրել որպես մասնագիտություն։ Այնքան տարբեր աշակերտներ են լինում, տարբեր խառնուրդով, տարբեր բնավորությամբ, և եթե դու մտար որպես աշխատող գործ եմ անում ու դուրս գար, ավելի լավ այն մենք մտիր դասարան։ Ուսուցիչը պիտի ունենա բաց իր հմտությունից, նա պիտի մեծ համբերություն և սեր ունենա։ Գնացինք, ես ժամ եմ պահում արդեն։ Շատ լավ մակարդակիր է մեր ուսումնարանը, նամանվանդ մեր տղաները։ Մեր տղաները ավելի օժտված են լավ տվյալներով, շատ-շատ էր է, և մենք աշխարհով մեկ շատ հայ տղաներ ունենք պարող։ Իհարկե նրանք հետո հետագայում, որ մեծանում են, էլի իրանք իրանց վրա աշխատում են, տեսնում են աշխարհը, բայց դպրոցը արդյունքներ այդ։ Այս վերջին երկու տարվա ընթացքում մի քանի միջազգային մրցույթի մեկնեցին մեր սաները, դա չափազանց մեծ օգուտ է իրենց բերում, որքան շատ գնան, այնքան լավ։ Փորձ է դա, որ իրենք այստեղ ձեռք բերել չեն կարող, իրենց անհրաժեշտ է շփումը, և դա հնարավորություն է տալիս, ես կուզեմ, որ ավելի շատ մեկնեն, իհարկե եթե արժանի ունենք ներկայացուցիչ, այդ դեպքում, բայց անգամ եթե նա չի հաղթելու, ինձ թվում է դա չի պարտադիր, կարող է իր չհաղթել։ Պարզապես այնտեղ նա և դպրոցն է արժանի ներկայացնում և ինքն է շատ բան սովորում։ Բալետը դա եթերային պետք է լինես, եթերային, մի օր չաշխատեցիր, դու ես զգում, երկու օր չաշխատեցիր, արդեն հանդիսատեսն ազգում, այդպիսի մասնագիտությունը շատ նվիրյալ պիտի լինես։ Մոտեցում է պետք գտնել ամեն երեխային, և վատ երեխա չի լինում, վատ երեխա չի լինում, ուղղակի լինում ամի քիչ ավելի օժտված տվյալներով, քիչ օժտված, բայց կարելի է ամեն երեխայի հետ ինչ-որ մի բան գտնել և պարապել և
Բալետը արվեստ է, որ ազնվականության է, պալատական արվեստ է, ինքը ծնվել է Ֆրանսիայի թագավորների պալատներում եւ բնականաբար ինչ որ կանոններ է թելադրում, ինչ որ վարքագիծ, իրենք դա մանկուց սովորում են։ Ես ինչ աչքերս բացել եմ, տեսել եմ այս ուսումնարանը, կարող է ուրիշ տեղ գնալ դասավանդելու, իմ փորձս փոխանցելու, բայց քանի որ այստեղ եմ ստացել իմ կրթությունը, ուսումնարանը ինձ նորից հետ կանչեց։ Չնայած այս տարիքից ես ուզում եմ իմ փոքր լուման թողեմ այս երիտասարդների մեջ, դաստիարակելով նրանց ճիշտ արվեստ, կուլտուրա, մոտեցում, արվեստի ճիշտ լրացում։ Եվրոպա լինի, Ամերիկա լինի, աշխարհի որ ծայրը, Ճապոնիա լինի, մեր սերունդները, մեր շրջանավարտները միշտ բարձր են պահել մեր ուսումնարանի պատիվ։